Մեր երկրում կարգավորել ներքաղաքական իրավիճակն ու փորձել խաղալ Ադրբեջանի քաղաքական հակասությունների վրա։ Հեղափոխությունն Ադրբեջանում անխուսափելի չէ, սակայն հնարավոր ու կանխատեսելի է։ Մեկնաբանում է ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանը, նշում է, ամեն ինչ իհարկե կախված է ներքաղաքական զարգացումներից, սակայն Հայաստանի գործոնը ևս կա։ Մենք պետք է հասկանանք, անխուսափելի է թե ոչ, իհարկե ոչ, անխուսափելի չէ, բայց հնարավոր է, իհարկե հնարավոր է, տարբեր զարգացումների, նաև մեր գործոնը այստեղ կա, մենք պետք է ակտիվ, պրոակտիվ լինենք, ոչ թե կողքից նայենք իրավիճակին, պետք է կենտրոնանանք մեր ընդհանուր թշնամու դեմ, ոչ թե մեկը մյուսի մեջ թշնամու փնտրել։ Թե Հայաստանն ինչ պետք է անի օրինակ քաղաքագիտական տեսանկյունից և հստակ քայլերով ադրբեջանագետը մեկնաբանում է։ Առնվազն պետք է ադրբեջանագիտական կենտրոններ բացի, ինչպես Ադրբեջանում հայագիտական կենտրոններ են գործում, առնվազն, որոնք շաբաթվամեջ 7 օր և օրվամեջ 24 ժամ կզբաղվեն ադրբեջանագիտական հետազոտություններով, լինի դա ռազմական ոլորտում, տնտեսական ոլորտում, ազգամիջյան հարաբերությունների ոլորտում, դրանով պետք է սկսենք, 30 տարի մենք կյանքի ու մահվան պայքարի մեջ ենք այդ պետության մեջ, լուրջ ընդունենք մեր թշնամուն այս պարագայում, և ես կարծում եմ սկսել պետք է դրանից։ Քաղաքագետը նկատում է, այս համատեքստում բողոքի մեծ ալիք են բարձրացնում պատերազմի մասնակից ադրբեջանցիները, ժողովրդի դժգոհությունը մեծ է նաև այս առումով տնտեսական խնդիրներից զատ։ Պատերազմից հետո Ադրբեջանում առաջին անհրաժեշտության ապրանքների գնաճը 35%-ով աճել, հացը մնացած առաջին ապրանքները, բունտեր կան, ժողովուրդը ուղակի սոված է, ժողովուրդի դժգոհությունը մեծ է, բայց արդյոք դա կվերաճի այն մասշտաբի բունտին, ինչպես օրինակի համար անհրաժեշտ է, դա պատմությունը ցույց կտա, բայց փաստացի օրեն, այո, հասունանում է այդպիսի դժգոհության մեծ ալիք։ Ալիևների կլանի ու դրա տապալման մասին խոսելիս քաղաքագետը նկատում է, ատելության ալիքն ամբողջ իշխող համակարգի դեմ է, որը ըստ մասնագետի որքան էլ զարմանալի հնչի ավելի է սրվել հետպատերազմական շրջանում։ Տեսեք, ադրբեջանցիների ատելությունը ոչ միայն Ալիևների կլանի հանդեպ, այլ իշխող կլանների, այնտեղ մի կլան չի, մի քանի կլանների համադաշնություն է իրականության մեջ։ Իհարկե դա կա, արյունուտ խրախճանք է տերում Ալիևյան կլանում, տեսեք ինչքան անգամ իրենք գնում են Արցախ, տեսեք ամբողջ Ադրբեջանում ընդամենը 5-8 նավակայան կա, և իրենք Արցախի տարածքում 30 կիլոմետր, 30-70 կիլոմետր հեռավորությամբ փորձում են ևս 4 միջազգային օդանավակայան կառուցել, դա փողերի լվացման ճանապարհ է, իհարկե պետք է ատելության պորտքում զգան։ Ամփոփելով խոսքն ադրբեջանագետը նշում է, պատերազմի ատելության քարոզն Ադրբեջանում Ալիևների կլանի կողմից փորձը իշխանավարումը երկարեցնելու ու դիրքերը չխարխլելու համար։ Զարա Ղազարյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական Լուրեր։